Երևանի բնակիչներն այժմ Yandex քարտեզի միջոցով իրական ժամանակում կարող են տեսնել, թե ինչպես է տեղաշարժվում հասարակական տրանսպորտը։ Ընդհանեն անհրաժեշտ է բջջային հավելվածով բացել Yandex քարտեզը, որպեսզի տեսնեք, թե որտեղ է այդ պահին գտնվում անհրաժեշտ երթուղու ավտոբուսը։ Սեղմելով կանգ առնել նշանին, կարող եք տեղեկանալ նաև, թե փոխադրամիջոցը քանի րոպեից կհասնի ձեր կանգ առ։ Տեղեկատվությունը թարմացվում է յուրաքանչյուր 30 վայրկյանը մեկ։